Divizyonin Hamar Bey. Divizyonun Cekmen Hamar Bey. Հայաստանի տարածքում տեղակայված այս 300 կայանները հաշված ռոպեների ընթացքում բերվում են մարտական պատրաստության։ Դրանք մոբիլ են, արագ տեղաշարժվող։ Ինչպես ասում է Զորամասի հրամանատարությունը, մի քանի ժամում այս 300-ը կարող է փոխել իր տեղակայման վայրը։ Փորձարկվում է նաև հայկական արտադրության նոր տեսակի ռադիոլոկացիոն կայանները։ Մինչև 6 րոպեում արդեն զենիթարտերային համալիրները գտնվում են համար 1 պատրաստականության մեջ, և պատրաստ են կատարել իրենց առջև դրած խնդիրները։ Տագնապով վեր խոյացած այս 300-ները թեև դեռևս չեն իջեցվել, սակայն Զորամասում արդեն անդոր է։ Տղաները պատրաստվում են համալիրները բերել նորից ելման դիրք, սպասելով հաջորդ տագնապին, ինչը թերևս չի ուշանա։ Զորավարժությունները դեռ շարունակվում են։ Հարավ-արևելյան մասում տեղակայված տանկային զորամիավորման տեխնիկան կազմ պատրաստ է, ցանկացած պահի կարող են դուրս գալ թե տագնապով, թե զորավարժության։ Այսօրվա դրությամբ Զորամասը մասնակցել է մի շարք դաշտային ելքերի, զորավարժությունների, մեծ ուշադրություն է դարձվում տանկիստի մասնագիտության, քրակային պատրաստության խնդիրների գործում։ Ազնակազմը այսօրվա դրությամբ պատրաստ են ցանկացած մարտական գործողություններին լիակատար մասնակցելու և տեղում ոչնչացնել հակառակորդին։ Գումարտակի տրամադրության տակ է նաև տանկային բիաթլոն 2015 մրցույթում որպես պարգև ստացած T-90S տանկը։ Հրամանատարը վստահեցնում է, այն պատրաստ է մասնակցել մարտական գործողություններին։ Հարավ-արևելյան սահմանագոտում վերջին օրերին հակառակորդի հրետակոծություններից արդեն հանգիստ է, կրակում են հազվադեպ ու քիչ։ Ծառայությունը հանգիստ է, նեմ փուլում եմ ծառայում, որ պատերազմ կամ բան ինչ-որ տենց վիճակ չկա, ծառայությունը լավա չենք դժգոհում, ամեն ինչ նորմալ է, պայմաններն էլ օր-օրի ավելի լավանում են։ Տագնապ, որը որ տենց բայևոյ տագնապ, տենց հասկացողություն չէ, չկա դեռ, մենք անում ենք տագնապները մեր ուսումնականը։ Զորամասի հրամանատարի տեղակալը հաստատում է, մարտական դիրքերում մեծ ծավալի ինժեներական և ամրաշինական աշխատանքներ են կատարվում, որոնք բարձրացնում են անվտանգության մակարդակը։ Վերջին ժամանակներից իրականացվել է ահռելի ինժեներական աշխատանքներ, ամրաշինական աշխատանքներ, կառուցվել են խրամաբջիջներ, խրամատներ, դիտարկող ճանապարհները, բոլոր դիտարկող ճանապարհները փակվել են փոշ ճանապարհներով, ինչպես նաև մարտական դիրքերում բոլոր մարտական դիրքերը ապահովված է ՍՊԱ-ի դրությամբ մշտական հոսող խմելի ջրով և բաղնիկներ, կառուցվելա բոլոր դիրքերում ունենք բաղնիկներ։ Դիրքի տեսադիտարկման սարքերը լիցքավորվում են արևային էներգիայով, դրանով նաև լույս է ապահովում բլինդաժում։ Իդեպ, փորձարկվում են նաև զինվորների համար նախատեսված նոր ճտկակոշիկները, որոնց վերաբերյալ Զորամասի անձնակազմը բողոքներ չունի։ Հայկ Հովանիսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։